Նոյեմբերի 23-ից Ստամբուլում, Անկարայում եւ արդեն Էսքիշեհիր եւ Իզմիր քաղաքներում տեղի են ունենում բողոքի ակցիաներ կապված թուրքական տարադրամի, լիրայի արժեզրկման, դրանից բխող թանկացումների եւ իհարկե տնտեսության անկման հետ։ Ցուցարարները պահանջում են Թուրքիայի իշխող Արդարություն եւ Զարգացում կուսակցության, Թուրքիայի կառավարության եւ իհարկե անձամբ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հրաժարականը։ Ինչ եք կարծում, Թուրքիայում հնարավոր է իշխանափոխություն։ Քանի որ ձեր հարցը բավականին մեծ նախաբան ուներ, փորձեմ նախ այդ նախաբանին անդրադառնալ, առանձին, հետո վերջում հասկանանք, արդյոք դա ձեր հարցը ակտուալ է թե ոչ։ Այսպես ուրեմն Թուրքիայում այս լիրայի արժեքի բարձրացման, այսինքն լիրայի արժեզրկման պատճառը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի վերջին հայտարարությունն էր տնտեսական նոր քաղաքականության վերաբերյալ։ Ինչից հետո պարզ դարձավ, որ Էրդողանը չի պատրաստվում լիրան կարգավորելու, տատանումները կանխելու, կարգավորելու համար դիմել վերաֆինանսավորման տոկոսադրույքի բարձրացմանը։ Եվ հակառակը դեռ նոյեմբերի 18-ին կամ 17-ին կենտրոնական բանկին ստիպել էր, որպեսզի դեռ այդ տոկոսադրույքը իջացնի։ Ինչի պատճառով մի հատ նոյեմբերի 18-ին բարձրացում եղավ լիրայի արժեքի, հետո ապա նաև նրա հայտարարությունից հետո նոյեմբերի 23-ին։ Ինչի արդյունքում էլ արդեն սկսվեց այս ցույցերը սկսվեցին ոչ միայն նրա համար, որ լիրան արժեզրկվում է, այլ նրա համար, որ Թուրքիայի իշխանությունները նման քաղաքականություն են պատրաստվում որդեգրել տնտեսության վերաբերյալ։ Եվ այս ցույցերի կարևորությունը նաև այն էր, որ դա սկսվեց հիմնականում ձախակողմյան խմբերի ակտիվ մասնակցությամբ եւ նրանց ներգրավմամբ, ինչպես նաև ուսանողության։ Այնուհետև արդեն բուն ընդդիմությունը գործի անցավ, խոսքս վերաբերում է Թուրքիայի գլխավոր ընդդիմադիր ժողովրդահանրապետական կուսակցությանը, որը անմիջապես գումարեց կուսակցության գլխավոր վարչության նիստ եւ որոշում կայացրեց, որ իրենք նույնպես իջնելու են փողոց, այսպես ասած, եւ սկսելու են բողոքի ցույցերը պահանջելով իշխանության հրաժարականը եւ արտահերթ ընտրություններ։ Այս ամենը դեռ նոր պիտի լինի, այսինքն կա որոշակի զանգված, որ այս վիճակի հետ կապված փողոցում է եւ սպասվում է, որ ընդդիմությունը իր ամբողջ ուժով պետք է իջնի փողոց։ Սրանք զարգացումներ են, որոնք հետագայում ցույց կտան, արդյոք իշխանությանը կարող են ստիպել գնալ հրաժարականի թե ոչ։ Սակայն այստեղ մի կարևոր հանգամանք պետք է հաշվի առնել։ Որ ինչպես նշեցի, Էրդողանը ինքն է հայտարարել տնտեսական նոր քաղաքականության մասին, որն էլ պատճառ է դարձել կամ առիթ է դարձել նման ցույցերին։ Հետևաբար ինչ որ չափով վերահսկողության լծակ ունի, այսինքն յուրաքանչյուր պահի, երբ Էրդողանը մտածի, որ վերահսկողությունից կարող է այս ամենը դուրս գալ, կարող է գնալ հետ քայլի եւ որոշակիորեն փորձի կայունացնի լիրայի կուրսը կամ գուցե նաեւ իջեցնի։ Տեսեք նոյեմբերի 23-ի այդ բարձրացումից հետո, երբ մոտավորապես ասավ 13.5-ի լիրայի $1 նկատմամբ փոխարժեքը, դրա հաջորդ օրը լիրան իջել է 13-ի, այսինքն որոշակի զսպելու փորձեր ոչ թե լիրայի տատանումը, այլ ժողովրդի հույզերը զսպելու փորձեր եղել են։ Հիմա տեսնենք, թե ընդդիմության քայլերը ինչի կստիպեն Էրդողանին։ Էրդողանը սերընթաց կորցնում է ժողովրդի աջակցությունը։ Ըստ հարցումների պետության ղեկավարի վարկանիշը հասել է ամենացածր կետին նրա կառավարման ողջ տարիների ընթացքում։ Ինչի հետ է սա կապում։ Ընդհանրապես շատ մարդիկ խոսում են այն մասին, որ կոռուպցիան է երկրում տոտալ կոռուպցիա է եւ դա նույնպես խթան է դարձել, որպեսզի մարդիկ պահանջեն Էրդողանի հրաժարականը։ Տեսեք, նախ սկսենք վարկանիշից, փորձենք դա հասկանալ, թե ինչն է արդյունքը կամ արդյոք այդ վարկանիշային հարցումները որևէ ամբողջությամբ են արտահայտում իրավիճակը, որը որ կա հիմա Թուրքիայում։ Այն որ իսկապես Էրդողանի վարկանիշը իջել է, դա փաստ է։ Եթե անգամ մենք վերցնենք այս ամբողջ ընթացքում, վերջին 1-2 ամսվա ընթացքում գրեթե ամեն օր հրապարակվող հարցումներին, որոնք ինչ որ չափով նաև կապված են ընդդիմադիր ուժերի հետ կամ նրանց պատվերով արված են, այդ բոլորը եթե մենք հավաքենք եւ փորձենք միջինացնել, Էրդողանի վարկանիշը բավականին ընկել։ Եթե 2018 թվականի ընտրություններում Էրդողանի կուսակցությունը մոտավորապես 44% էր հավաքել, ես մոտավոր եմ ասում այնտեղ մի փոքր արանքով կարող է լինել։ Ապա հիմա
գնահատվում է 30-ից 35%։ Իհարկե տարբեր շահագրգիռ կողմեր տարբեր չափով են ներկայացնում, բայց միջանկյալը դա է։ Ու դեռ 2 տարի էլ կա ընտրություններին։ Միգուցե ավելի ինքնի վարկանիշը։ Դա միանշանակ չէ։ Եվ այնուամենայնիվ այդ ընկած վարկանիշի պարագայում անգամ Էրդողանը պահպանում է առավելությունը մյուս բոլոր կուսակցությունների նկատմամբ։ Նա առաջինն է բոլոր կուսակցությունների մեջ իր վարկանիշով։ Թեև նրա վարկանիշը որոշակի չափով միտում ունի հավասարվելու գլխավոր ընդդիմադիր կուսակցության Ժողովրդի հանրապետական քեմալական կուսակցության վարկանիշի հետ։ Այժմ նրանց միջև տարբերությունը ելի միջինացվածով մոտավորապես կազմում է 2-ից 5-7% տարբերությունը։ Սակայն նրանք ունեն նաև գործընկեր կուսակցություններ, որոնց դաշինքով են հանդես գալու ընտրություններին, որոնց ձայները գումարելու դեպքում այդ տարբերությունը շատ ավելի շատ է կրճատվում եւ երբեմն նաեւ հավասարվում է։ Բայց միևնույն ժամանակ Էրդողանը կորցնելով հանդերձ այս ձայները հնարավոր է որ կարողանա դրանք հետ բերել։ Եթե հավատանք նրան, նա գնում է երկարաժամկետ լուծման։ Երկարաժամկետ լուծում ասելով, եթե նա նկատի ունի 1.5 տարի կամ 2 տարի, դա գալիս է այն նույն ժամանակահատվածը, որ պետք է անցկացվի ընտրություններ։ Եթե այս ժամանակահատվածում նա կարողանա իսկապես իր քաղաքականությունը հաջողության տանել եւ տնտեսությունը կարգավորել, լիրայի արժեզրկումը կանգնեցնել եւ նվազեցնել, արժեվորել, ինֆլյացիան նույնպես աշխատատեղեր ստեղծել, այսինքն անել այն ամենը, ինչը որ հիմա այն խոստանում է լինելու է, ապա բնականաբար այս դժգոհությունները տնտեսության հետ կապված նա կարողանալու է հաղթահարել եւ հետ բերել այդ կորցրած վարկանիշին ինչ-որ չափով։ Իսկ ձեզ կկարողանա, եթե ռեալ դատենք ամեն ինչ հաշվի առնենք, վերականգնել բնակչության աջակցությունը։ Տեսեք, եթե մենք մոտենում ենք այն տեսանկյունից, որ ես ասացի, այսինքն տնտեսության վերականգնման, դա այդ տնտեսական քաղաքականության հաջողվելու կամ չհաջողվելու բանաձևը կարող են միայն տալ տնտեսագետները, ես ինքս տնտեսագետ լինելով հանդերձ չեմ կարող դրա գնահատականը տալ։ Սակայն երբ նայում ենք ես ինքս եւ կարծում եմ թուրք տնտեսագետների վերլուծությունները, նրանց մոտ մտահոգություն կա այն, որ նման քաղաքականությունը տնտեսական դեռևս որևէ երկրում հաջողություն չունեցել։ Այս տեսանկյունից չեմ կարող ասել, թե Էրդողանը վերջնանպատակին կամ ինչի կհասնի։ Շնորհակալ եմ շատ, ըստ Ջումհուրիետ պարբերականի ընդդիմադիր կուսակցությունների աջակիցների թիվը արդեն իսկ գերազանցում է իշխող բլոկի, այսինքն Էրդողանի բլոկին 1-2%-ով։ Փորձագետները նաև շեշտում են, որ ամենայն հավանականությամբ իր վարկանիշը փրկելու համար Էրդողանը կօգտագործի արտաքին քաղաքականությունը, մասնավորապես Սիրիան։ Ինչ կասեք այս մասին եւ հնարավոր համարում եք, որ նույն նպատակով օգտագործվի նաև Հայաստանը։ Ջումհուրիետ թերթը ինքը Ժողովրդի հանրապետական ընդդիմադիր կուսակցությունը հարող, մեղմ ասած, թերթ է, այսինքն ընդդիմադիր Հայաստանի ներկայացնում, բնականաբար այնտեղ վարկանիշի վերաբերյալ տվյալները ինչ որ չափով արտահայտում են նաև ընդդիմության ցանկությունները կամ տեսակետը։ Սակայն ինչպես արդեն նշեցի, ընդդիմադիր բլոկի եւ իշխանական բլոկի այդ հարաբերակցությունը մոտենում է մինիմալին եւ անգամ հավասարվում է։ Այս տեսանկյունից մյուս հատվածը արտաքին քաղաքականության դա դատելու համար մենք պետք է նայենք Թուրքիայի վերջին ժամանակահատվածի գործողությունները։ Ես միշտ այդ օրինակն եմ բերում, որովհետև նախ բառը հիշողությունը եւ դեռևս քաղաքականությունը Թուրքիան շարունակում է։ 2016 թվականին, երբ որ Թուրքիայում հուլիսի 15-ին տեղի ունեցավ ռազմական հեղաշրջման փորձ եւ դրա հետ միաժամանակ սկսվեց ներքին ճգնաժամ քաղաքական, Թուրքիայի իշխանությունների հայացքը ուղղեց դեպի դուրս եւ այդ ժամանակ էլ հենց շարունակաբար հերթականությամբ եղան դեպի Սիրիա ուղղությամբ ռազմական գործողությունները։ Այսինքն այո, Թուրքիան ներքին խնդիրների չեղելու կամ այլ կոնսոլիդացնող հանգամանք ձևավորելու ստեղծելու համար շատ հաճախ գոնե վերջերս դիմում է այդ քայլին։ Եվ բնականաբար մենք չենք կարող բացատրել, որ քաղաքական ճգնաժամի գոյացման ստեղծման պարագայում Թուրքիան կարող է այդ քաղաքականությանը դիմել։ Սակայն պետք է ասել, որ այս պահի դրությամբ այդ քաղաքական ճգնաժամը դեռևս չկա։
Իհարկե կան տնտեսական խնդիրներ, եւ այդ խնդիրները կապիտալիզացնել փորձող ընդդիմություն, բայց այդ գործողությունները դեռևս չեն վերածվել քաղաքական ճգնաժամի։ Եվ Ադրբեջանում եւ Թուրքիայում արդեն խոսվում է, որ մեկ ազգ երկու պետություն հայտնի թեզին փոխարինելու է մեկ այլ թեզ, մեկ ազգ, մեկ պետություն։ Եվ արդյոք Թուրքիան ուզում է զրկել Ադրբեջանին անկախությունից, ընդհանրապես իրատեսական համարում եք, արդյոք Թուրքիային դա կհաջողվի։ Երևի սկսեմ 1990-ականներից, երբ Խորհրդային Միությունը փլուզվեց եւ 15 պետություններ անկախություն ստացան, որոնց մեջ նաեւ թուրքական պետությունները։ Այդ ժամանակվանից սկսած Թուրքիան այս երկրներին ինտեգրելու ինչ որ ձևաչափերով, քաղաքականություն է վարում, եւ մենք տեսնում ենք, որ 30 տարվա քաղաքականությունը գնալով արդյունքներ է տալիս եւ 2009 թվականին ստացված թուրքական խորհուրդը հիմա վերածվում է թուրքական պետությունների կազմակերպության, ինչը ենթադրում է ավելի մեծ ինտեգրման մակարդակ։ Այս տեսանկյունից նայելու դեպքում Թուրքիան այնպես չի, որ շահագրգռված է, որ այս պետությունները իրենց անկախությունը կորցնեն, բայց շահագրգռված է, որ այս պետությունները լինեն իր վերահսկողության կամ իր նկատմամբ կախվածության մեջ։ Եվ այդ պետությունների համար ինքը դառնա առանցքականության կենտրոնը։ Ինչ վերաբերում է Ադրբեջանին, բնականաբար Ադրբեջանին հետ քանի որ շատ ավելի սերտ են հարաբերությունները եւ Ադրբեջանը գնալով ավելի է հայտնվել թուրքական ազդեցության ներքո, Թուրքիան ցանկանում է, որ այդ ազդեցությունը լինի լիակատար։ Սա մեծ Թուրանի գաղափարախոսությունն է, ուզում է իրականություն դարձնել։ Սա պանթուրքիզմի քաղաքականությունն է։ Աբդուլհամիդի տեղն է իրեն դրել։ Էրդողանը ընդհանրապես եթե նայում ենք, իրեն դրել է միայն իր տեղը։ Եվ պատմության մեջ ուզում է մնալ ոչ թե ինչ որ մեկին նմանեցվելու, այլ հենց իր տեսքով, իր դերով եւ իր նշանակությամբ, որ հետագայում բոլոր գործիչները փորձեն նմանվել կամ համեմատությունը անցկացվի իր հետ։ Սակայն դրան զուգահեռ նա փորձում է իր մեջ մարմնավորել նաեւ իր տեսքով Օսմանյան անցյալի նախկին փառքը։ Եվ նույն այդ տրամաբանության շրջանակներում է, որ Թուրքիայում մեծարվում են Օսմանյան շրջանի բոլոր գործիչները եւ այդ թվում նաեւ Աբդուլհամիդը եւ առաջին հերթին Աբդուլհամիդը։ Եվ այս հարցով sense, իսկ ինչ վերաբերում է նորից Ադրբեջանի, Թուրքիայի նպատակը Ադրբեջանի նկատմամբ լիակատար վերահսկողության հասնելն է կամ ազդեցությունը առավելապես ունենալը։ Այսինքն չլինի մի ասպարեզ, որտեղ որ Թուրքիայի ներկայությունը չի զգացվում։ Եվ անգամ հանրային շրջանակներում, եթե մենք նկատենք Թուրքիայի վերջին քաղաքականությունները, մեծապես ուշադրություն է դարձվում Ադրբեջանի հանրության շրջանում Թուրքիայի եւ անձամբ Էրդողանի վարկանիշը դերը բարձրացնելու։ Եվ մի անգամ այդպիսի հետազոտություն էի կարդացել, որ պատերազմի հաջորդող շրջանում մի քանի ամիս առաջ եմ իհարկե կարդացել, չգիտեմ հիմա որքանով է դա, Ադրբեջանում Էրդողանի վարկանիշը գերազանցել էր Ալիևի վարկանիշին։ Եվ դա Թուրքիայի կողմից խրախուսվող քաղաքականություն է, ինչը արտահայտվում է նաև սոցիալական օժանդակության տեսքով։ Դա ադրբեջանցի այդ զինվորների, որոնք պատերազմի ընթացքում վիրավորվել են, նրանց, չգիտեմ, բուժման, նրանց ընտանիքների, սպանվածների ընտանիքների, սոցիալական խնդիրների, կրթության, մանրատիպ հարցերը Թուրքիան վերցնում է եւ սկսում է իրագործել, ինչը բնականաբար մեծացնելու իր ազդեցությունը հենց հանրության մեջ։ Իրենք համարում են Թուրքիային մեծ եղբայր ու ինձ թվում է նաև հասկանում են, որ 44 օրյա պատերազմը այսպիսի ելք ունեցավ, նաև որովհետև Թուրքիան իրենց օգնում էր։ Իհարկե դրա համար լավագույն ցույցիչը, երբ նայում ենք Ադրբեջանում տարբեր իրադարձությունների կամ, չգիտեմ, ճակերտավոր տոնակատարությունների ժամանակ հասարակ մարդկանց վարքագիծ է։ Նրանք դուրս են գալիս փողոց, երբեմն միայն Թուրքիայի դրոշով
կամ Թուրքիայի եւ Ադրբեջանի դրոշը միաժամանակ։ Սա ենթագիտակցությունից դուրս եկող վարքագիծ է, որը խոսում է հանրության շրջանում Թուրքիայի ազդեցության կամ Թուրքիայի նկատմամբ վերաբերմունքի մասին։ Ես չեմ ուզում այն գուշակություններով զբաղվենք, բայց եթե պատկերացնենք, որ Թուրքիայում ընդդիմությունը հաղթի ընտրություններում, ինչպես դա կանդրադառնա տարածաշրջանի, Հայաստանի եւ հայ-թուրքական հարաբերությունների վրա։ Ենթադրենք, բայց դա պետք է ընդգծել էլի, որ շատ խիստ ենթադրություններ են։ Եվ հիմնված չեն վերջնական իրավիճակի մասին ռեալ պատկերացմամբ, հա, այսինքն մենք դա դիտարկում ենք որպես հնարավոր սցենար, որ կարող է զարգանալ։ Ենթադրենք ընդդիմությանը հաջողվում է ստիպել Ռեջեփ Թայիփ Էրդողանին, որ ինքը հրաժարական տա եւ գնա արտահերթ ընտրությունների եւ ընտրություններում ընդդիմությունը հավաքական միայն մեկ կուսակցություն չէ, կարողանում է կոնսոլիդացվել մեկ տեխնացուի շուրջ եւ հաղթել։ Ինչ կարող ենք ակնկալել։ Այս հարցին նախապես պատասխանելու համար մենք պետք է հասկանանք, թե թուրքական ընդդիմությունը ինչ է իրենից ներկայացնում։ Նայեք թուրքական ընդդիմության կուսակցություններին, հա, գլխավոր ընդդիմադիր կուսակցությունը Քեմալական կուսակցություն, որի հիմքում արտաթուրքի գաղափարախոսությունն է եւ նրա ուսումներից մեկը ազգայնականությունն է, մյուս կուսակցությունը լավ կուսակցությունն է եւ այս կուսակցությունը ստեղծվել է գորշ գայլերի քաղաքական թևը համարվող ազգայնական շարժում կուսակցությունից դուրս եկած քաղաքական գործիչներից, այսինքն ամբողջապես կիսում են այդ ազգայնական կուսակցության գաղափարները կամ գոնե ազդված են այդ գաղափարներից։ Իսկ այդ կուսակցության գաղափարախոսության հիմնական ուղղությունը կամ առանցքը պանթյուրքիզմն է։ Այսինքն մենք ունենք ռեալ շանս ունեցող ընդդիմություն, հա, եթե մենք դիտարկում ենք միայն նրանք են, որ ռեալ շանս ունեն, որի երկու կուսակցություններն էլ ազգայնական բևեռն են ներկայացնում։ Դրանից դուրս բոլոր կուսակցությունները, որոնք կարող են աջակցել այս ընդդիմությանը, նույնպես ազգայնական գաղափարախոսություններ են կրում։ Թուրքիայում թերևս միակ կուսակցությունը, որի առանցքում թուրքական կամ թյուրքական ազգայնականությունը չի, դա Քրդամետ ժողովուրդների դեմոկրատական կուսակցությունն է։ Սակայն այս կուսակցությունը նախ շանսեր չունի իշխանության գալու։ Երկրորդ հանգամանքը այս կուսակցությունը ի տարբերություն մյուսների հենց Ռեջեփ Թայիփ Էրդողանի կուսակցության եւ Ժողովրդական հանրապետական կուսակցության երբեք չի եղել իշխանություն Թուրքիայում։ Հետևաբար մենք չենք կարող կանխատեսել, թե ինչպիսի քաղաքականություն կարող է ունենալ այս կուսակցությունը, եթե երբևէ մի օր նա դառնա իշխանություն։ Ես նկատի ունեմ Հայաստանի նկատմամբ։ Այսքան ասելուց հետո, նկարագրելուց հետո, հիմա բուն հարցին, թե ինչ ազդեցություն կարող է լինել, եթե ընդդիմությունը գա իշխանության։ Այս ընդդիմության հիմնական ուղղվածությունը գաղափարական դեպի արևմուտք է։ Եթե Էրդողանը միջև հիմա ասում է, այո, մենք ցանկանում ենք անդամակցել Եվրամիությանը, բայց այնպես չի, որ մենք ձեզնից կախված ենք։ Մենք գնում ենք արևելք, մենք գնում ենք Աֆրիկա, մեր ուղղությունները բազմազան են եւ մենք ենք ընտրում մեր ուղղությունը։ Հեսա բառացի չեմ ասում, մոտավորապես իր քաղաքականությունն եմ փորձում սեղմ ներկայացնել։ Ապա այս մյուս ընդդիմությունը, հենց մյուս կողմը, ընդգծված արևմտյան քաղաքականություն է վարում եւ միտված է դեպի արևմուտք։ Այսօր չի, որ հենց Աթաթուրքն է դրել դեպի արևմուտք այդ գիծը եւ նրա հիմնական գաղափարախոսություններից մյուսն էլ աշխարհիկությունն է՝ ի տարբերություն Էրդողանի իսլամականությունից, իսլամից։ Այս տեսանկյունից, եթե մենք հաշվի առնենք, որ ընդդիմությունը իշխանության գալով կարող է իր հայացքը թեքել դեպի արևմուտք, մեզ համար հնարավոր է, որ բացվի մանևրի փոքր դաշտեր։ Այն է, որ Թուրքիան արևմուտքի համար կարող է լինել ավելի վերահսկելի եւ արևմուտքը կարողանա որոշ չափով զսպել Թուրքիայի դեպի արևելք էքսպանսիան։
Սա է միայն, որ հնարավոր է, բայց միանշանակ չէ։ Որովհետև միևնույն է, այս կուսակցությունների գաղափարական հիմքում եւ գիտակցության մեջ եւ ենթագիտակցության մեջ մտած է այդ պարոն թուրքիզմի գաղափարը։ Իսկ եթե քաղաքականությունը թողնենք, հայ ազգը պատրաստ է արդյոք երկխոսության մեջ մտնել թուրքերի հետ։ Շատ բարդ հարց եք տալիս։ Շատ։ Տեսեք, երկխոսություն ամեն հայի մեջ, ով որ գնում է Թուրքիա գալիս է, հաստատ երկխոսում է, չէ՞, բարև ձեզ, ինչպես եք այս տարական հատվածում, հա, բայց երբ որ մենք գալիս ենք պատմական խնդիրների մասին խոսելուց, այդտեղ արդեն մենք թե մեզ մոտ, թե մյուս կողմում առաջանում է պատ։ Այս գործընթացները չեն լինում պարզապես ցակուցրիվ, չեն սկսվում անհատի մակարդակով, հա։ Դրանք երբ խոսում ենք մենք հայերը գնացին այստեղ խոսեցին, երկխոսեցին, դրանք անհատի մակարդակով են եւ երբեք չի կարելի ասել, որ հանրային գիտակցության մեջ փոփոխություն մտցվում է այդպես։ Հիմա երկխոսություն, եթե մենք ասում ենք ժողովուրդների մակարդակով, դրանք պետք է սկսվեն ինստիտուտների միջոցով, դրանք պետք է սկսվեն ՀԿ-ների միջոցով, ինչ որ հանդույթների միջոցով, որոնք շփումները կարող են բերել երկխոսության ձևավորման։ Բայց միևնույն է, ես մի քիչ թերահավատ եմ այդ հարցում, որովհետև ես հանդիպակաց կողմի անկեղծությանը չեմ հավատում։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար, Տիկին Վեզիրյան։ Արադ մամուլի ակումբի այսօրվա իմ հյուրը թուրքագետ Անահիտ Վեզիրյանն էր։ Լավ եղեք, կհանդիպենք։